հարգելի գործընկերներ, իսկապես չափազանց կարևոր է այս քննարկումը։ Առհասարակ մի հասարակություն դեմ է լինում հակածխախոտային քաղաքականությանը։ Բնավ այդպես չէ։ Կարծիքներն էլ, որոնք հնչեցվեցին, դրա մասին չեն։ Բայց այս ռեֆորմը, որը արդեն ամբողջությամբ մտավ ուժի մեջ, շատ նման է նրան, թե ինչպիսի բանավեճ էր օրինակ ընթանում աշխարհում 18-19-րդ դարերում։ Օրինակ խոսք կար, ասում են, թե որն է մազի թեփի դեմ լավագույն լուծումը, եւ հնչում էր կարծիք, որ դա գիլյոտինան է, որ մազի թեփի խնդիրը ի սկզբանե լուծվի։ Այս ռեֆորմը նման է դրան։ Ասել չգիտեմ, հետևել էիք թե ոչ, թե ինչն էր պատճառը, որ որոշեցին բացօթյա տարածքներում արգելել ծխելը։ Դա էլ հենց վերջերս էր տեղի ունեցել, կրկին պարոն Հակոբյանի նախաձեռնությամբ մենք ունեցանք քննարկում օրենքի նախագծի շրջանակներում, որով բարձրաձայնեցինք նորից բացօթյա տարածքներում ծխելու արգելքի հետ կապված հարցը։ Պատասխանը, որը հնչեց կառավարության ներկայացուցիչից, հետևյալն էր, որ բացօթյա տարածք սահմանելը մի քիչ դժվարություն է առաջացնում, թե որն է լինելու, ինչպես է կադաստրային իմաստով դիտարկվելու, թե այլ իմաստներով, դրա համար որոշեցինք ամբողջությամբ արգելել։ Դա էսպես չի լինում։ Այսինքն, եթե մի բանը բարդ է, դրա համար եկեք դա չանենք, հեշտ ճանապարհը վերցնենք, էլի գալիս ենք գիլյոտինայի դրամաբանությանը։ Կարծում եմ, նաև միջազգային փորձներ է գալիս հուշելու, որ նույն մասնագիտացված ակումբներ բոլոր քաղաքներում էլ կան, թե նարգիլեի մասով, թե սիգարի մասով, որը նորից տեղավորվում է հակածխախոտային քաղաքականության դրամաբանության մեջ, պասիվ ծխելը բացառելու իմաստով, բայց մյուս կողմից նաև, այսպես ասենք, իրավունքների իմաստով ազատ արտահայտվելու իրավունք կա, նույնիսկ հաշիվ ինչ որ իմաստով առողջության, բայց մենք չենք կարող մեկ այլ օրինակ էլ բերենք, նույն 20-րդ դարի սկզբի մոդելին գնանք, որը Ամերիկայի Միացյալ Նահանգներում կար, բոլորն էլ գիտեն, որ ալկոհոլը եւս վնասակար է առողջությանը, դե Ամերիկայում որոշեցին դա լրիվ արգելենք, դա էլ բերեց նրան, որ մարդիկ սկսեցին ստեղծել այդպես կոչված թաքուն սրճարաններ, ռեստորաններ, հանրային սննդի օբյեկտներ, որտեղ մարդիկ օգտագործում էին ալկոհոլ։ Հետո նույն այդ ռեֆորմի հեղինակները հասկացան, որ դրանով ստվեր է առաջանում, դրանով որևէ նպատակին չեն հասնում, եւ հետ վերադարձան նույն նախկինում առկա կարգավորման։ Ես իսկապես կարծում եմ, նաեւ ներկայիս մարտահրավերների պայմաններում, այդ թվում սոցիալ տնտեսական, մենք պետք է մտածենք, ինչպես անենք հանրային սննդի օբյեկտների ոլորտը ավելի խթանելու, աջակցելու, որովհետև ուղղակի մենք պետք է հաշվառենք, որ դա նաև բյուջետային մուտքերի հիմնական բեռը ապահովող ոլորտներից է։ Եթե մենք հակառակ դրամաբանությամբ ենք գնում, ուզում եմ հասկանամ ի հաշիվ ինչին ենք անում։ Սա է, և իսկապես շատ կարևոր կլինի, ողջունում եմ, որ արդեն հնչեց միտք, որ առաջարկներ են ներկայացվում, իսկապես քննարկումն էլ չափազանց կարևոր է, շնորհակալություն։